Գիտենք, ամբողջ աշխարը Տիրոջ ողորմության շնորհքի հաշվին ապրում եւ շատ հարցերում մարդիկ չեն էլ կարող հասկանան, որ թեկուզ Աստուն չեն ճանաչել, բայց խնամքը իրանց համար եղել է։ Աստծո ողորմությունները, Աստծո խնամքը իրենց կյանքում եղել է բազում անգամներ։ Եվ առավել ևս, երբ որ մարդը Քրիստոսին հավատալով, Տիրոջ խաչի գործն ընդունելով, Աստծո զավակ է դառնում, Աստծո ժողովրդի մեջ է հայտնվում, առավել ևս նրանց համար խնամք կա։ Աստծո շատ ողորմություններ, շատ օրհնություններ, շատ խնամք կա այդ ժողովրդի համար, բայց մարդը պետք է ուշադրություն, ավելի ուշադրություն պիտի դարձնի, որովհետև շատ անգամ հիմա կարդամ համարներ, որտեղ թեկուզ առատ խնամք է լինում, Աստծո առատ օրհնություններ խնամք է լինում, բայց մարդը չի կարողանում գնահատել, բայց դա իր վատ հետևանքները թողնում է, գնահատողի կյանքում էլ է թողնում իր բարի հետևանքը, չգնահատողի հետևանք, չգնահատողների հետևանքն էլ ցավալի է լինում։ Օրինակ Եբրայցիների 6-րդ գլխից կարդամ առաջի համարից, նախ վերևում ստեղ խոսում, ասում է, ինձ առաջին ասում է, ուստի Քրիստոսի մասին սկզբնական խոսքը թողելով դեպի կատարյալը գանք, առանց կրկին հիմը դնելու մեռած գործերից ապաշխարության և Աստծուն հավատալու համար, և մկրտությունների ուսմունքի և ձեռք դնելու և մեռելների հարության և հավիտենական դատաստանի համար։ Այսինքն այս սկզբնական բաները խոսվել է, մարդը գիտի, ճանաչել է, ապաշխարության հետ կապված, Տիրոջը հավատալու հետ կապված և այլ և այլ։ Ասում է, և սա ունենք, եթե Աստված հրաման տա, ու շարունակում, ասում է, որովհետև անկարելի է նրանց, որ մեկ անգամ լուսավորված այն երկնավոր պարգևի համնառած և Սուրբ Հոգուն մասնակից եղած և Աստծո բարի խոսքի և հանդերձյալ աշխարհի զորությունները ճաշակած են, եթե կործանվում են, որ նրանք դարձյալ նորոգվեն ապաշխարության համար, որովհետև Աստծո որդուն իրենց համար կրկին խաչեցին և խայտառակ արին։ Նախ սա է խոսում մարդկանց մասին, և այսպես ներկայացնում է, որ լուսավորված, մեկ անգամ լուսավորված, մարդիկ, որոնց Տերը ողորմություն արել է, լուսավորել է, ճանաչողություն է տվել, հասկացողություն է տվել, գիտություն է տվել, միտքը բացել է, որ մարդը կարողանա հասկանա։ Երկրորդ, տեսեք, այն երկնավոր պարգևի համնառած, այսինքն, այո, երկնավոր պարգևի համնառել, ճաշակել է, Սուրբ Հոգուն մասնակից եղած, մյուս թարգմանության մեջ ասում է, Սուրբ Հոգուն հաղորդ եղած, ողորմել է Տերը, հաղորդակցություն է եղել այդ մարդու համար, հնարավորություն է եղել, շնոր է եղել, որ Սուրբ Հոգուն հաղորդ լինի, մասնակից լինի, Աստծո բարի խոսքի և հանդերձյալ աշխարհի զորությունները ճաշակած են, Աստծո բարի խոսքի զորությունը ճաշակել է, տեսել է Տիրոջ բարի խոսքի զորությունը, հանդերձյալ աշխարհի, ինչպես ասում է, զորությունները ճաշակել են, բայց շարունակության մեջ տեսնում եք, թեկուզ այսքան օրհնություններ է վայելել մարդը, հասել է մարդուն, Աստուծո ողորմություն է եղել, հասել է, լուսավորվել է, ճանաչել է, ճաշակել է, հաղորդ է եղել, ասում եմ, եթե կործանվում են, որ նրանք դարձյալ նորոգվեն ապաշխարության համար, որովհետև Աստծո որդուն իրենց համար կրկին խաչեցին և խայտառակ արին։ Բայց տեսնում ենք, այս մարդկանց համար խոսում է ընդհանուր տեքստի մեջ, որ նայում ենք, հասկանում ենք, հետո հասկանում ենք, սրանք ես ինչ արեցին, որ սրանց համար սա արդեն անկարելի է, ասում է։ Եվ ասում է, խաչեցին, խայտառակ արեցին, խնկո եղբայրն ու խոսած, չէ, պատվական չեր իրականում Քրիստոսի անունը նրանց համար։ Վասնզի այն երկիրը, որ իր վրա շատ անգամ եկած անձրևը խմի,
և շահավոր արդյունք բուսցնի նրանց համար, որոնց ձեռովն էլ մշակվում է, նա աստվածանից օրհնություն կընդունի։ Եվ տեսեք, ասում է, այն երկիրը, որ իր վրա շատ անգամ եկած անձրև է խմել, այսինքն երկնքից, այսպես ասած, շատ օրհնություններ աԵղել է երկրի համար։ Անձրև աԵղել, ես հիշում եմ Եսայա մարգարեության մեջ խոսում է, տեն ասում է, ինչպես որ անձրևը և ձյունը գալիս են, չէ, և նպատակով է դա, արգասավոր են անում, արդյունավետ է լինում, բողբոջեցնում է, ասում է, պտղաբեր է անում, կամ ստեղ ասում է, շահավոր արդյունք է բուսեցնում, ասինքն դա նպատակ կա, առատ, և պատական չի ասում, շատ անգամ նրա վրա եկած անձրևը խմի, ասինքն օգտվել է այդ բարիքից, այդ բարիքներից, և շատ անգամ, մի անգամ չէ, շատ անգամներ, և արդյունքը պիտի լիներ, բարի պտուղներ, շահավոր արդյունք, պտղաբեր պիտի լիներ, բայց ասում է, նրանց համար ասում է, որոնց ձեռով էլ մշակում է, այնտեղ ասում է, ում համար մշակում է, և ասում է, նա աստվածանից օրհնություն կընդունի, նա որ արդյունավետ այսքան օրհնությունները վայելելուց հետո, այսքան հաղորդակցություն ունենա, այսքան առատ անձև, ասում է, նա, ով եթե առատ արդյունք, շահավետ արդյունք բերի, օրհնության կարժանանա Աստծուց։ Բայց նա, որ փուշ և տատասկ է բերում, անպիտան է։ Եվ անեցքի մոտ, և նրա վերջը այրվել է։ Փաստորեն, շատ խնամք, շատ օրհնություններ վայելած, բայց արդյունքը պիտի լիներ բարի պտուղ, եղավ փուշ և տատասկ, անպիտան մի բան, անպիտան մի բան, ասում է, նա անեցքի մոտ է, և նրա վերջը այրվել է։ Մի հատ ուրիշ է, կշարունակեմ, բայց մինչև է մի հատ ուրիշ տեղ կարդամ, Եսայա 5-րդ գլխում, Տերը խոսում է հենց 5-րդ գլխի առաջի համարից, լսեք ինչ է խոսում, ասում է, աղը երգեմ իմ սիրելի համար, իմ սիրականի երգը, իր այգեի մասին։ Լավ երգեմ, ասում, իմ սիրելի համար, իմ սիրականի երգը, իր այգեի մասին։ Եվ պարզաբանում է, թե սա ում է վերաբերվում, ասում, իմ սիրելին մի այգի ուներ, մի պարարտ լեռնած այգին։ Եվ նա ցանկով պատեց նրան, խնամք տարավ, մի այգի ուներ, ասում է, ցանկով պատեց նրան, քարերը հանեց միջիցը, և նրանում ընտիր որդեր տնկեց, և մի հնձան էլ փորեց նրանում, ասում է, և սպասեց, որ խաղող բերի, բայց նա ազող բերեց, այն անհրաժեշտ խնամքը այդ այգու համար, որ պիտի տարվեր, տարվեց, կատարվեց, ցանկով պատվեց, որ չմտնեն, չտրորեն, պաշտպանություն լինի, ասինք պաշտպանություն դրեց, քարերը հանեց, հնձան փորեց, և այլ, եվան ինչ պետք է, խնամք տարվեց, բայց ասում է, սպասեց, որ խաղող բերի, ասինք վերջապես արդյունքը դրա համար էր աշխատում, բայց ազող բերեց, և ասում է, Տերն է ասում, և հիմա ով Երուսաղեմի բնակիչ, և Հուդայի մարդ, մեկ դատեցեք, ասում է, իմ ու իմ այգիի մեջ, դատ արեք, էլ ինչ կար անելու իմ այգին, որ ես չեմ արել նրան, ինչ պիտի էլ ուրիշ անեի, որ ես չեմ արել, ինչ խնամք պիտի տանեի, որ չեմ տարել, ինչու համար սպասեցի, որ խաղող բերեր, և նա ազող բերավ, ինչու համար, ասում է, այդ անհրաժեշտ խնամքը եղավ, սպասում էի խաղողի, ասում է, դե մի դատեցեք, ինչ էր պետք անելու, որ ես չկատարեցի, էլ ինչ խնամք պիտի տանեի, ասեք, ինչ եմ բաց թողել, լավ ասած, բայց իրականում ոչ մի բան, ցանկացած անհրաժեշտ խնամք պտղաբեր լինելու համար, առատ արդյունք տալու համար, խաղող բերելու համար, ասեց, բայց նա ազող բերեց, և ես ասում եմ, հիմա ձեզ իմացնեմ, թե ինչ եմ անելու իմ այգին, թե կուզ այդքան խնամք է տարել,
թեկուզ այդքան չարչարանք եք հաշել, թեկուզ այդքան ժամանակ է տրամադրել, ասում եմ հիմա իմացնեմ ինչ եմ անելու, ես քանդելու եմ նրա ցանկը, որ լինի արոտատեղ, ես քարուքանդ եմ անելու նրա պատերը, որ ոտնահար դառնա, որ ոտնակուխ դառնա, անպիտան մի բան, հիշում եք ընդեղ ասեց, անպիտան է, այդքան անձրևը խմեց, այդքան փուշ ու տատասկ բերեց, սրան նման, սա անպիտան է, ասում, նրա վերջը այրվել, հիմա ստեղ է ասում, ասում է, պարիս ցանկը քանդելու եմ, պատերը քանդելու եմ, թող արոտատեղ դառնա, ոտնատակ դառնա, ասենց ոտնատակ տրվի, ես խոպանացած եմ թողելու, այսինքն անխնամ, թողելու նրան, չեմ խնամելու, խոպանացած եմ թողնելու նրան, նա պիտի չհոտվի և չբրվի, և պիտի ցախը փուշ բուսնի, բայց դրա համար չէր նախատեսված դայգին, այն աշխատանքը, որ տարվել էր, սպասում էր արդյունքի, որ բարի պտուղ երևար, խաղող երևար, բայց քանի որ չտվեց, թողել են ոտնատակ լինի, ոտնահար լինի, շարունակին, ասում է, և ամպերին պատվիրելու եմ, որ նրա վրա անձրև չտեղան, այդ օրնությունից էլ ազրկվելու, որովհետև զորած Տիրոջ այգին Իսրայելի տունն է, և Հուդայի տունը նրա ախորժելի տունկը, հիմա ասում է, լավ ինչ պտուղ էր ուզում, բացատրում է, շարունակության մեջ ասում է, և նա սպասում էր իրավունքի, պտուղը դա էր, այդքան աշխատանքը, որ տարվել էր, այդքան խնամքը, որ տարվել էր, այդ շահավոր արդյունքը, որ պիտի տար, սա էր, սպասում էի իրավունքի, որ իրավունք անեն, իրավունքի գործեր գտնվեն, և առատ գտնվեն, այնպես չէ, որ մեկ-մեկ, ասում էր, սպասում էր իրավունքի և ահա արյունահեղություն, արդարության, սպասում էր արդարության և ահա աղաղակ, ինչ իրավունքի մասը, ինչ արդարության մասը, արյունահեղություն, այդքան խնամք տարա, արդյունք ես եղավ, արյունահեղություն, աղաղակ, և այլ և այլ, հիմա նորից գնանք եբրայցիների հետ նույն 6-րդ գլխի մեջ, ստեղ էլ շարունակում է, բայց միթե ասենք մարդ չի ափսոսում, տեսեք, հենց ստեղ, որ ասում է, այն մարդիկ, որ սրանց համար ասում է հնարավոր չի, իհարկե մարդը իր կյանքի մեջ տարբեր դժվարություններ ունում է, որպեսի մարդ ծայրահեղության չգնա, հարցան չի, որ եթե մարդ սայթաքեց, ուրեմն վերջացավ իր համար, եթե ինչ-որ արցում տկարություն թույլ տվեց, ասում է, արդարը 7 անգամ կնգնի, և կկանգնի, որովհետև տերը նրա ձեռքը բռնել է, տերը կկանգնեցնի նրան, որովհետև արդար է, որոշել է, որ Տիրոջ արդարը լինի, Տիրոջ հետևից գնացող լինի, իրավունք պահող արդարություն անող լինի, կունենա դժվարություններ, կլինի սայթաքումներ, բայց մարդիկ, որ նրանց խնամ տարիներով, առատ օրնություններ, ու այդքանից հետո տեսնում ես, այմ էր բուշ, տատասկ, չէ, անպիտան բաները իր կյանքի մեջ երևում, ոնց է կարծում, միթե տերը են իր ասածը չի անելու, բայց եբրայցիների համար տեսեք ինչ է խոսում, հետաքրքիր ասում է, իսկ ձեզ համար սիրելիներ, հաստատ հույս ունենք, լավագույն և փրկության վերաբերյալ բաների մասին, ձեզ համար այս հույսն ունենք, նրանց ընթացքի համար սա է խոսում, լավագույն և փրկության վերաբերյալ բաների մասին, որովհետև Աստված անիրավ չէ, որ մոռանա ձեր գործքը, մի ուշտեղ, ասում է, և ստեղ էլ ասում է նաև, և այն սերի աշխատանքը, որ նրա անունի համար ցույց տվիք, որ ծառայում եք սուրբերին և ծառայում եք, լսեք, ներկայացնում է, ասում է, Աստված անիրավ չի, որ մոռանա, մի ուրիշտեղ կա չէ, ասում է, հավատքի գործ, սիրո աշխատանք, ստեղ էլ ասում, անիրավ չի Աստված, որ մոռանա ձեր գործքը, ստեղ խոսում է, նրա անունի համար ծառայում եք և հիմա էլ անում եք,
Եվ այս սրանց մասին է օրհնության խոսքը։ Եվ երբ որ Քրիստոսին սիրող է մարդը, տեսեք, Քրիստոսի քաշած այդ չարչարանքները, ցավերը իրան ցավա պատճառ։ Որտեղ վերջապես ինքն է պատճառ եղել, որ իր համար եւ իր պատճառով է Քրիստոսը չարչարանքները քաշել, այդ ցավերին արժանացել մեր փոխարեն։ Եվ սա Քրիստոսին սիրող մարդը ուշադրություն է դարձնում, որ երկրորդ անգամ թույլ չանեմ էսի։ Հարցը խոսքը նա չէ, որ մարդը հնարավոր է սայթակումներ ունենա, բայց իր ընտրությունը այդպես չի։ Նա ուշադիր է, որ ոնց որ ասում է, իր կյանքում խայտառակ չանի Քրիստոսին, նորից չցավեցնի։ Եվ այսպես ասած, տարբերակում կա, սրանք տարբեր են Քրիստոսի անունը պատվական համարող մարդու և Քրիստոսին անարգող մարդու գործերն ու վերաբերմունքը, սրանք տարբեր են, շարժառիթները տարբեր են։ Կորինթացիներին ուղված նամակում մարդը, երբ որ Պողոս առաքյալ երբ որ խոսում է Քրիստոսի սիրո մասին, գիտեք, սա է ասում, ասում է երկրորդ Կորինթացիների 5:14-ից սա է ասում, երբ որ ճանաչում է Քրիստոսի սերը, թե ինչ է արել, ասում է Քրիստոսի սերը մեզ ստիպում է, որ սա ենք միտքանում, որ եթե մեկը ամենի տեղ մեռավ, ուրեմն ամենը մեռած են, եւ ամենի համար մեռավ, որ կենթանի լինողները այլևս ոչ թե իրենց անձերի համար կենթանի լինեն, այլ նրա համար, որ իրենց համար մեռավ եւ հարություն առավ։ Այսինքն, սա ստիպում է քեզ, որ մտածես, պիտի ապրեմ իր համար։ Եվ Քրիստոսին սիրողի համար, այո, ինքը ուշադրություն է դարձնում, որ նորից ցավացնելու պատճառ չտա Տիրոջ։ Աստված թող մեզ օրհնի, Տերը ողորմություն անի, այդքան առատ օրհնություններ, որ թափում է, և նրանց համար պատահական չի խոսում, ասում, նրանց վերջը անեծք է, կրակ, որտեղ փուշ ու տատասկ է բերում, այդքան օրհնությունները հասավ իրան, բայց ըտենց էլ մնաց փուշ ու տատասկ բերող, ազող բերող, ըտենց այդ վիճակի մեջ եղողին ինչ օրհնություն։ Թող Աստված մեզ օրհնի, Տերը մեզ պահի, մենք ուշադրություն դարձնենք, ոնց որ եղբայրն ասեց, այո, նրա անունի համար, երբ որ գործ ես անում, նրա անունի համար արա։ Ինչ անում ես, հանուն Տիրոջ, Տիրոջ անունի փառքի համար, որովհետև հենց այդպես էլ ներկայացնում, ասում են, նրա անունի համար ցույց տվի, ու Աստված անիրավ չի, որ մոռանա ձեր արածը, նրանց արածն էլ չի մոռանում, ձեր արածն էլ չի մոռանա։ Աստված օրհնի մեզ, աղոթք անենք, խնդրենք Տիրոջից ողորմություն, այո, մարդ իր շարժառիթն էլ պետք է շտկի, խնդրի, որ Տերը բժշկի, իր շարժառիթը, Տերը ձեզ օրհնի, աղոթք անենք։